Անկամ մեր համակիրներին, ինչ եմ խոսում, ամբողջ կոմիտեին, բայց անկամ մեր համակիրներին, դրամատրեց Հայաստանի ներքո։ Ինչի հետևանքով, Ադրբեջանը կատարյալ հաղթանակ տվավ, ինչի հետևանքով կրկնում եմ, Ադրբեջանը կատարյալ հաղթանակ տվավ, և զեկույցի հերնակրի պահպանման, և շատ ավելի օբյեկտիվ այլընտրանքային թեկնածուի ֆրանսիացի Ժան-Կլոդ Մինյոնի փոխարեն պրո-ադրբեջանական Ռոբերտ Վալտերի հաստատման հարցում։ Սա իսկապես լուրջ քննարկումների և լարվածությունների առիթ է դարձել։ Ես անձամբ էթիկայի մարդից զգուշացել եմ, որ զեկույցի պահպանումը քաղաքական կոմիտեում այլևս հնարավոր չէ։ Այն բանից է, երբ բյուրոն որոշում է ընդունել, երբ որ լիագումար նիստում այդ որոշումը հաստատվեց, մենք զգուշացնում ենք, որ այլևս այդ ձեռքը պետք է լինի, հնարավոր չի դրադեմ որևէ բան անել։ Ինչև է, պայքարը դեռ արդարացված է, այսինքն մենք փաստորեն վիճարկեցինք լիագումար նիստում, այնտեղ 41-74-ի դեմ պարտություն կրեցինք, ձեռքը հաստատվեց լիագումար նիստում։ Եվ դրանից հետո պետք է ընդամենը հասկանալ, որ պետք է կենտրոնա երկու նպատակի վրա, փոխել անընդունելի անվանումը և փոխել զեկուցողին։ Այդ երկու նպատակները հրախեցին, մի կողմերեցին, դրանով ընդհանրապես չզբաղվեցին և արդյունքում ունենք էլ ինչ որ։ Ընկան քրեակությունները ցույց տվեցին, որ երկու դեպքում էլ ունենք հնարավորություն հաղթելու։ Որտեվ շատ մոտ էին քրեակության արդյունքները իրար, բայց միտեղ կազմակերպված ադրբեջանական ռոպի, իսկ մյուս կողմից կար Հայաստան, որը չուներ ստրատեգիա, չուներ ղեկավարություն, չուներ որոշումներ ընդունելու և ճշգրիտ ստրատեգիա որոշելու որևէ կարողություն։ Արդյունք է հեռացա։ Օրինակ Մինյոնը հայտարարված արդյունքների համաձայն հավաքել 32 ձայն, Վալտերը 35. Այսինքն դա ինչ ասեմ, բաց մի միջավայր է, որ կարելի է հանգիստ հասնել Մինյոնի հաղթանակին, հանգիստ, եթե մատը մատին խփել է դրության։ Ամփոփելով իմ սկզբնական հայտարարությունը, ասեմ հետևյալը, որ Հայաստանի իշխանությունները հայտնվել են դիվանագիտական մեկուսացման մեջ, փորձել են իրականության ստացումը, ադեկվատ չեն ստեղծված իրավիճակին, չեն կարող կազմակերպել գրագետ և